այդպիսի լուրեր կային, որ Դաշինքի առաջ տեղերի անձիկ պետք է զգուշ լինեն, մենք դրան ոչ նշանակություն չտվեցին և այստեղ էլ երևի որոշակի ձախողում ունեցանք, ինձ թվում է, որ մեր մոտ կանխարգելիչ ոչինչ իրականում չկա, և եթե հասարակության մեջ այդպիսի լուրեր էր տարածված ու դրանք մեզ էին հասնում, պետք է որ իրավապահ համակարգին հասնեին, և ելի նորից կանգնում եմ ենք ելակետին, որ դատաիրավական ռեֆորմի անհրաժեշտությունը ճիշտ որ տեղին է, որ մենք նշում ենք. Այսօրվա տեղի ունեցածի հետ կապված սա սամանրական կարգի հիմունքների և պետության անվտանգության դեպքված ցանցագործությունների մեջ եմ դասում, որովհետև մեկը չփորձի այս ենթադրվող ցանցագործությունը որակել որպես գույքի ոչնչացում, որոնին կարող է թվալ, որ կրակել են մեքենայի վրա և մեքենան ուզեցել են փչացնել։ Ես գիտեմ, ինչ այլաձևման մեխանիզմներ կա, մենք գործ ունենք հասարակական պետական գործչի հետ, ով իր գործնեությունը և իր սուր քննադատությունը բազմիցս ներկայացրել է հանրությանը, և ես կարծում եմ, որ պետական հասարակական գործչի նկատմամբ սա սպանության փորձ է, և դրա մեջ էլ պետք է դիտարկվես հանցագործություն իր հանցակազմով, և կարծում եմ, որ իրապահ համակարգը գոնե այս գործով կբացահայտի հանցագործությունը, հանցագործներին ես չեմ կարծում, որ մեկ առավոտը վերկացավ ու որոշեց Արման Բաբաջանյանի նկատմամբ հաշվիատար տեսնել ինքնակամ, ես գտնեմ, որ այս ամենը ինչ-որ տարածվում է հանրության մեջ, դա լուրջ ուժերի կողմից նախապատրաստված և տարածվող լուրեր են, սրանով ուզում են, որ ուրիշների աչքը վախեցնել, ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը սրանից վախենա, որովհետև մենք այդպիսին չենք և սա ավելի շատ բացասական հետևանք կունենա իրենց համար, քան թե այն ինչ-որ ակնկալել են։ Մենք մինչև վերջ հետամուտ ենք լինելու, գոնե այս հանցագործությունը իր շարժարդներով և կատարողներով բացահայտելու հարցում։